Բարև ձեզ։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո առաջին անգամ նախորդին Հայաստան ժամանեց Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի արտգործնախարարը արդեն մասնակցել է հայերենական մեծ պատերազմի 75-ամյակին նվիրված ցուցահանդեսի պատմմանը։ Երկուերը այսի շրջանակներում նախատեսում են հանդիպումներ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նախագահ Արմեն Սարգսյանի, արտգործնախարար Զորաբ Մնացականյանի հետ։ Զրույց քննարկում տեղի կունենա դիվանագիտական դպրոցի սաների եւ Հայաստանի տարբեր բուհերի ուսանողների հետ, ինչպես նաեւ Ռուսաստանի արտգործնախարարը կայցելի ծիծեռնակաբերդ։ Սա ADTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ արտակարգ եւ լիազոր դեսպան հայ-ռուսական համալսարանի համաշխարհային քաղաքականության եւ միջազգային հարաբերությունների ամբիոնի վարիչ Արման Նավասարդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Ինչեվ այս այցին անդրադառնալը, մի փոքր խոսենք հայ-ռուսական հարաբերությունների, եթե կարելի ասել, հետհեղափոխական ընթացքի մասին։ Ինչ փոխվեց հեղափոխությունից հետո հայ-ռուսական հարաբերություններում, հիմա ինչ հանգրվանում ենք ամբողջ շրջան նկատի ունենք։ Համառոտ, հայ։ Համառոտ տեսեք, որակական փոփոխություն է տեղի ունենում հայ-ռուսական հարաբերություններում եւ հայկական կողմից, եւ Ռուսաստանը կարծես թե ընդառաջ է գնում վերջերս այդ միտումներին եւ իրադրություն է փոխվել, եւ կարծես թե նոր ձևի են նայում երկկողմ հարաբերություններին, ուղղակի երկկողմ հարաբերություններին, ինչպես նաեւ մեր մասնակցությունը միջազգային կազմակերպություններին։ Ես հապ կնկատի ունեմ այնտեղ ԵՏՄ-ն եւ այլն։ Անշուշտ կան որոշակի խնդիրներ, որոնք առաջացնում են, ու եթե չասեմ անհասկացողություններ, այլ պարզաբանման կարիք կա եւ Ռուսաստանի կողմից եւ Հայաստանի կողմից։ Անշուշտ այստեղ խանգարում են նաեւ այն ուժերը, ովքեր նախկին ուժերը, ես չեմ ուզում ասեմ ռավանչիստական, ոչ էլ ուզում եմ ասեմ 5-րդ ճարասուն, բայց դա էլ է դեր խաղում, բայց կարծես թե այդ բոլորը հիմա մղվում է երկրորդական պլան։ Իսկ ինչ վերաբերում է այս այցելության, ըստ երևույթին, ներողություն, մինչև այցելությունը, հիմա կարող ենք ասել, որ հեղափոխությունից հետո որոշ ծեր բարերով ասած անհասկացողություն, անորոշություն, ինչ որ տարաձայնություններ եղել են, բայց դրանք կարծես թե վատ չեն հաղթահարվում։ Եվ ընթացքի մեջ է հաղթահարումը, եւ ամենակարևորն է, որ սա կտա բոլորովին նոր որակ հարաբերություններին։ Այսինքն միջազգային իրավունքի երկու սուբյեկտ են սկսում հանդես գալ, անշուշտ մեծ պետություն է, հզոր պետություն է, եւ մենք փոքր պետություն ենք, բայց դա չի խանգարում ըստ երևույթին, եւ այդ միտումը կա, ես նորից եմ ասում, որպեսզի Հայաստանը խոսի հավասար-հավասարի հետ, թե որքանով դա կհաջողվի կտեսնենք ժամանակի ընթացքում, որտեղ կան շատ խնդիրներ, եւ այստեղ իհարկե կարևոր դեր է խաղում նաեւ այն աշխարհակաղակական ամբողջ գործընթացը, որ հիմա տեղի է ունենում եւ տարածաշրջանում, եւ տարածաշրջանից դուրս։ Եթե մենք խոսում ենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների մասին, ապա չենք կարող չանդրադառնալ ռուս-թուրքական հարաբերություններին, ռուս-ամերիկյան հարաբերություններին, մասնավորապես երկու հիմնական երևույթների ֆոնին, ես նկատի ունեմ Հայաստանի նկատմամբ այդ ուրեմն որոշումը, որ կայացվեց Եղեռնի ճանաչման հարցը կոնգրեսի, եւ նաեւ ամենակարևորը սիրիական դեպքերի հետ, որը բոլորովին նոր ընթացք է տալիս միջազգային հարաբերություններին, եւ սա կարծես թե Սառը պատերազմից հետո ամենախոշոր քաղաքական իրադրությունն է, որ փոխում է ոչ միայն մերձավոր արևելքի, մերձավոր եւ միջին արևելքի քաղաքական ամբողջ պատկերը, այլև անմիջական ազդեցություն կարող ունենալ եւ ունենում է հարավային Կովկասի վրա։ Լավ, հիմա կանք արդեն այցին Ռուսաստանի Տաշնության արտգործնախարարի, դուք ինչ մտորումներ ունեք այս այցի կարևորության եւ Ռուսաստանի արտգործնախարարի առաքելության մասին։ Խնդրում եմ հաշվի առնել նաեւ, որ բոլորովին վերջերս օրեր առաջ, ելի հեղափոխությունից հետո առաջին անգամ նաեւ Ռուսաստանի պաշտպանության նախարարն այցելեց։ Սա ես դիտում եմ որպես մեկ ընդհանուր գործընթացի շղթաներ, որ սա պատահական չէ, իհարկե պատահական չէ Շայգուի այցելությունը եւ նրա հայտարարությունները, որ այստեղ արվեց, եւ այն որոշումները, որ կայացվել է ռուսական ուժի նկատմամբ այստեղ բազմապատկման փաստորեն կրկնակի անգամ ավելանում է հզորությունը, պոտենցիալը, եւ այն հայտարարությունը, որ արեց նա նկատի ունենալով հայ-ռուսական հարաբերությունները որպես դաշնակցային, որպես ոչ միայն դաշնակցային, այլև բարեկամական հարաբերություններ եւ ստրատեգիական, այսպես ասած, գործընկերներ,
Եվ բացի դրանից նաև այն, որ Հայաստանը եւ Ռուսաստանը ի վիճակի են դիմակայելու բոլոր տիպի ագրեսիաներին կամ այն ուրեմն խնդիրներին, որ կարող են ցակել խաղաղության խախտման ուղղությամբ։ Դուք նկատի ունեք այցից առաջ մեդիամարքտին տված հարցազրույցը, որ ում Լավրովի հարցազրույցը։ Լավ, ոչ, ես հիմա Շայգուի մասին եմ խոսում։ Իհարկե Լավրովի հայտարարությունը հետաքրքիր, որովհետև դուք հիշում եք սրանից ոչ շատ առաջ Լավրովը արեց մի հայտարարություն, որ լավ չընկալվեց մեզ մոտ, ես նկատի ունեմ Արցախյան խնդրի հետ կապված, որ այն ինչ ասվել է Արցախ Հայաստանը եւ վերջ խանգարում է գործընթացին։ Հիմա ես համոզված եմ, որ այդ ուղությամբ այստեղ պետք է լինեն բանակցություններ, որովհետև Ռուսաստանը կարևոր դեր է խաղում, բայց կա մի ուրիշ հանգամանք, գիտեք, կարծես թե հիմա համանախագահները հավասարազոր եւ սիմետրիկ դիրքեր են գրավում այս խնդրի նկատմամբ եւ ասել, որ միայն Ռուսաստանից է կախված Լեռնային Ղարաբաղի հարցը, ինչպես մենք մինչ այդ մտածում էինք եւ վերլուծում էինք, դա կարծես թե այսպես չէ։ Հիմա տեսեք, եթե ավելի խորը նայելու լինենք, իմ կարծիքով ռուսական արտաքին քաղաքականության աշխուժացումը Հայաստանի ուղությամբ ես նաև կկապեի այն իրադրության հետ, որ վերջերս տեղի ունեցավ իրողության հետ ավելի շուտ, ես նկատի ունեմ Միացյալ Նահանգների այդ որոշումը, որ ընդունվեց։ Ես չեմ ասում, որ այստեղ պայքար է գնում, չնայած դա միջականորեն իրազեկությունը կարող է ունենալ, բայց ես չէի ասի, որ այստեղ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը կարծես թե արճակատվում են Հայաստանի համար գոնե Ղարաբաղի հարցում։ Սա բարեբախտաբար այն խնդիրն է, պարոն Կերակոսյան, որտեղ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը կարծես թե ճշնամանք չունեն իրար նկատմամբ եւ երկու խոշոր պետություններ մտածում են կամ աշխատում են գոնե Միսկի խմբի շրջանակներում լուծելու այս խնդիրը, հանգուցալուծում տալու։ Չնայած ասեմ ներողություն, ասեմ, որ իհարկե ամեն պետություն, ամեն մասնակից այստեղ ունի իր աշխարհակաղակական խնդիրները եւ նպատակները, դա չպետք է երբևիցե մոռանալ։ Հետ լավ, դուք քանի որ անցաք արդեն Ղարաբաղյան թեմային եւ Ղարաբաղյան թեմային մեջ բերեցիք նախորդ հայտարարությունից Ռուսաստանի արտգործնախարարի, ես մեջ բերեմ նրա վերջին հայտարարությունից, իմ նշած մեդիամաքսին, ասում է, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի հարցին, ապա այն ամենատժվարներից է։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահողի երկրների ղեկավարները բազմիցս հայտարարել են, որ կարգավիճակը պետք է որոշվի բանակցությունների ընթացքում քաղաքական ճանապարհով, պարտադիր իրավական ուժ ունեցող կամ արտահայտության հիման վրա։ Այդ աշխատանքի պարամետրերը ներառյալ կազմակերպչական ասպեկտները կողմերը դեռ պետք է համաձայնեցնեն։ Ինչ որ նոր բան կա, որովհետև նաև այսպիսի կարծիքներ կան, թե սա Լավրովի պլանի խմբագրված տարբերակի մասին է եւ այլն, թե այն է։ Դե գիտեք, ինչ որքան էլ որ խոսվի խաղաղ ճանապարհով խնդրի լուծման մասին, որքան էլ որ խոսվի բանակցային գործընթացի վերսկսման մասին, եթե մենք սթափ նայենք, ապա այսօր գոնե այսօրվա իրադրության մեջ, սա իմ կարծիքն է, ոչ միայն իմ կարծիքը, մոտ ապագայում նման տեղաշարժ, նման ճեղքում ես չեմ սպասում այս հարցի շուրջը, թե ինչու հիմա չեմ ուզում մտնել մանրամասների մեջ, շատ լավ գիտեք Ադրբեջանի միլիտարիստական քաղաքական ընթացքը, դինամիկան, որի հետևում կանգնած է Թուրքիան, համենայն դեպս առ այսօր այդ ճանապարհով են նրանք գնում, եւ խոսքը ոչ միայն Լեռնային Ղարաբաղի մասին է, Արցախի մասին է, որը նույնիսկ ծիծաղելի ասել, որ գրաված հողեր են, որ պետք է վերադարձվեն եւ այլն։ Գիտեք, որ այդ բոլորը չի համապատասխանում իրականությանը, անգամ նկարտումներ կա եւ ոտնցկություններ Հայաստանի հասցեին Զանգեզուրի վերջերս, որ տեղի ունեցավ Բաքվում այդ թուրքալեզուների, այո, թուրքալեզուների հայտարարությունը, դա այնպիսի մի իրողություն է, որ աչք փակել դրա վրա մենք չենք կարող, որովհետև սա առաջին դեպքը չէ եւ սա շարունակվում է։ Դրանից անմիջապես հետո, եթե գիտեք, տեղի ունեցավ չմիացած երկրների գագաթնաժողովը 120 պետությունների մասնակցությամբ, նույն ուրեմն բանաձևը ընդունվեց հակահայկական, դրանից հետո շարունակվեց Անտալիայում եւ Անտալիայում 3
ամսի 9-ին այնտեղ վերջացավ կամ շարունակվում է դեռ այսօր, եթե չեմ սխալվում, դա 24-րդ հանդիպումն է, ֆորումն է նախարարների խորհրդի տնտեսական համագործակցության։ Եվ նույն բանը, եթե Չավուշօղլուի ելույթը լսեք այնտեղ, գիտեք, պարզապես ինչ ասեմ, մարդու սիրտ է խառնում նրա արած արտահայտություններից, ստախոսության այնպիսի մի շարան այնտեղ, պարզվում է, որ ամբողջ տարածաշրջանը հայերի շնորհիվ, հայերի պատճառով չի կարողանում տնտեսական հզոր պրոգրես և վերելք ապրել, որովհետև մենք օկուպացրել ենք նրանց հողերը, բռնազավթել ենք, և դրա պատճառով ոչ միայն մենք ենք տուժում, ոչ մի ելք չունենք, ոչ դեպի Իրան, ոչ այլ երկրներ, և նաև Ռուսաստան, նաև Վրաստան, բացի դրանից դա արգելափակում է ամբողջ տարածաշրջանի, ինչպես ասացի, բարեաջող զարգացումը, և սա պետք է վերջտրվի սրան, և բացի դրանից բառացիորեն ասվում է, որ դա սազական չէ Կովկասյան ժողովրդին, հայ ժողովրդի հասցեին է ասում, որ մենք չունենալով այդ հնարավորությունները ձեռներս պարզած մուրում ենք տարբեր եվրոպական երկրներից օգնություն։ Եվ դրանից հետո ընդունվում է բանաձև, որտեղ երկու կետ ես չեմ կարդացել բանաձևը, ճիշտ ասած, հայտարարությունը եղավ այդ մասին, և չգիտեմ էլ արդյոք հայկական պատվիրակությունը մասնակցել այնտեղ, թե չէ, արդեն սովորություն է դարձել չմասնակցել։ Մենք այնտեղ չկայինք, Բաքվում չկայինք, դու Բաքվում վերջերս որտեղի ունեցավ Հապկի, որտեղ Շայգուն էր այդ ուրեմն նախարարների հանդիպումը, դերևս Վալդայ շատ կարևոր է, Վալդայը, որտեղ տեղի ունեցավ հերթական հակահայկական շքերթը, որ կազմակերպեց այնտեղ Ալիևը, դրանից հետո նույն է Զանգեզուրի հարցը եւ այսօր չմիացած երկրների, հիմա ինչի մասին է խոսքը, ես պարզապես զարմանում եմ, թե ինչպես կարելի է այն կրավորական եւ երբեմն չտեսնելու քաղաքականությունը, որ մենք վարում ենք այս հարցերի դեմ հանդիման։ Կոնկրետ արտգործնախարարությունը նկատում։ Կոնկրետ արտգործնախարարությունը ինչ վերաբերում է չմիացած երկրներին, երկու թե երեք օր հետո անգույն մի հատ հայտարարություն արվեց, հա։ Հիմա սա դեռ ոչինչ չի ասվում այս ուրեմն Անտալիայի, եւ սա ընդհանրապես շարունակվում է։ Այս սա գիտեք ինչ, այն կրավորական եւ այն пассив քաղաքականության շարունակությունն է, որ 30 տարի մենք ունենք միջազգային գետնի վրա, եւ սրա հետեւանքով ես շատ անգամներ եմ ասել, մենք հաղթելով 94 թվականի պայմանագիրը ստորագրելուց հետո փաստորեն ենթարկվեցինք վիրտուալ եւ ինֆորմացիոն հարցակումների, եւ փաստորեն վերածվեցինք ամբողջ աշխարհի առաջ ագրեսորի, այնտեղ 101 միլիոն փախստականների պատճառ դառանք, եւ այլն եւ այլն։ Սրան պետք է վերջտրվի, սրան պետք է ամենակտրուկ հակահարված տրվի, պարոն Կիրակոսյան, որովհետև ամբողջ աշխարհի առաջ մենք պարտական ենք ապացուցելու մարդկությանը, թե ինչ է կատարվում։ Հետաքրքիր է, որ Թուրքիայի հարցը շոշափեցիք, օրերը լրացավ վերջերս Շվեյցարիայի հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման 10 տարի։ Արձանագրություններ, որ ստորագրման հարցում իր դերակատարություն ունեցավ նաև Ռուսաստանը, հիշում եք, նույնիսկ խոսակցություններ շրջանառվում, որ վերջապահին հենց Լավրովն էր ասել Էդիկ ստորագրիր գրությամբ, թե ինչ եւ այլը։ Հիմա այս հարցազրույցի ժամանակ Լավրովն էլի անդրադառնում է, ասում է, Ռուսաստանը կարևոր դեր է ունեցել Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների ապասարեցմանը եւ այդ գործընթացի ակտիվ փուլում 2007-2009 թվականներին ակտիվ դեր է կատարել, եւ հույս է հայտնել, որ Հայաստանը Թուրքիան կշարունակեն աշխատել այդ ուղղությամբ, ու ասում է, այդ նման հնարավորություն դեռ պահպանվում է։ Առաջիկայում ինչ որ նման գործընթաց նախանշել, թե ես դժվարանում եմ ասելու, որովհետև ես նորից եմ կրկնում, միջազգային գործընթացները այնպիսի ճանապարհով են գնում, մասնավորապես նկատի ունենալով Ամերիկայի հետ Թուրքիայի հարաբերությունները, ամենայն դեպս մոտ ժամանակներս ես չեմ կարծում, որ նման ճեղքում հնարավոր կլինի հայ թրկական հարաբերությունների, չնայած դա շատ լավ կլիներ, որովհետև Թուրքիայի հետ մեր հարաբերությունների
կանոնակարգումը, նորմալացումը եւ սահմանների բացումը մեծ հնարավորություններ կստեղծեր Հայաստանի համար դուրս գալու դեպիցով եւ այլ եւ այլ։ Բայց դրա ռեալությունը ես դժվարանում եմ ասելու։ Դեպքերը ցույց կտան։ Հիմա տեսեք, ամսի 13-ին Էրդողանը գնում է Միացյալ Նահանգներ հանդիպելու Տրամփի հետ։ Չնայած այդ բոլոր նախերգանքին, որ եղավ կապված Սիրիայի տարածքները օկուպացնելու հետ, քրդական խնդրի հետ եւ այլն եւ այլն, հիմա թե ինչպես Թրամփը եւ Էրդողանը կկարողանան նստել սեղանի շուրջ եւ կգան արդյոք ընդհանուր հայտարարի, որից կախված է նաեւ Սենատում մեր խնդրի հետագա զարգացումը եւ հետագա եւ ապրիլի 24-ին օգտագործվելիք եզրը։ Այո, հիմա տեսնենք թե դա ինչպես կլինի։ Այստեղ ասում եմ, ընդանում է բազմակոմբինացիոն քաղաքական շատ լուրջ խաղեր, հա, խորը խաղեր, որտեղ Հայաստանը պետք է անպայմանորեն լինի շատ ուշիմ եւ հանդես գա այն դիրքերից, որը անհրաժեշտ է մեր շահերը պաշտպանելու համար։ Իսկ Հայաստանը պետք է զգուշանա ռուս-թուրքական մերձեցումից, թե դա նույնիսկ դրական է։ Ոչ ոք այդ ես որ չեմ կարող պատասխանել, պետք է այստեղ փորձել ժամանակները փոխվել, նախ սկսենք դրանից։ Բայց իհարկե ժողովրդի շողության եւ պատմության մեջ կա 20-ական թվականները։ Դու գիտեք, որ Լենինը փաստորեն, ինչպես վերջերս ասվեց, Լենինը փաստորեն նվիրեց Լեռնային Ղարաբաղը եւ Նախիջևանը թուրքերին, բայց դրան նախորդեցին հարցեր, որ դժվարանում եմ հիմա ասելու, թե որտեղ էր Հայաստանի սխալը, որտեղ Հայաստանը պետք է կարողանար ավելի ճկուն լինել, ինչու այդ բոլորը սկսվեց, որովհետև երբ որ Լենինը, հիմա չեմ ուզում ես պատմության վերադառնալ, Լենինը եւ Տրոցկին երբ որ որոշեցին սովետականացնել ամբողջ մերձավոր ամբողջ արևելքը, հա, նրանք խաղակարտը դրեցին, խաղադրույքը դրեցին Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա, ասելով որ բուրժուական Հայաստանը անտանտայի ուրեմն դաշնակիցն է եւ այլն եւ այլն, ով է մնում այդտեղ Թուրքիայի եւ Ադրբեջան, եւ եղավ այն ինչ որ եղավ։ Հա, հիմա իհարկե ուրիշ ժամանակներ են, եւ բացի դրանից Հայաստանը հիմա փոքր, բայց հզոր պետություն է։ Հայաստանի հետ չեն կարող վարվել այնպես, ինչպես վարվեցին 20-ական թվականներին։ Մենք պետք է դա լավ գիտակցենք եւ հնարավորինս հզորացնենք մեր ռազմական եւ էկոնոմիկական պոտենցիալը։ Զուշանալու մասին հարցը ես տվեցի, մտքումս ոչ մասնագետից նման մի նաև սցենար ուրվա գծելով, Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, ռուս-թուրքական հարաբերությունները կարծես մերձենում են եւ Ռուսաստանի համար ցանկալի կլիներ ԵԱՏՄ արտաքին սահմանի հայ-թուրքական հատվածը բաց տեսնել։ Թերևս այդ միտումները կան եւ կցանկանային տեսնել, նկատի ունենալով այն ինտեգրացիոն գործընթացները, ընթարցակումը, որ շատ հաջող սկսվեց Երևանում։ Ես նկատի ունեմ, դուք ԵԱՏՄ-ն նկատի ունեք։ Երևանը, երբ որ այստեղ Իրանը եւ ուրեմն Սինգապուրը շնորհիվ այստեղ տեղի ունեցած համաժողովին կարողացան անդամակցել եւ մյուս երկրները, որոնք փաստորեն կարծես թե հետևում են դրան, եւ սրա կողքին կա նաեւ իհարկե հապկի հարցը, որ շատ կարեւոր է, որովհետեւ դուք գիտեք, որ Նախիջևանի խնդիրը մենք ունենք այստեղ, եւ Նախիջևանը արդեն դա Արցախ չէ, եւ ցանկացած ռազմական գործողություն, որ կարող է այստեղ ծագել, անմիջականորեն նաեւ Ռուսաստանի հետ նրանք պետք է գործ ունենան, նույն Թուրքիան։ Հիմա ես դժվարանում եմ ասելու, որ նրանք կգնան այդ քայլի, չնայած այսօրվա դրությամբ նույն Նախիջևանում ընթանում է շատ ակտիվ թուրք-ադրբեջանական միլիտարիզացիա զորքերի կուտակում, անեքսիա Թուրքիայի կողմից, եւ կա ծրագիր 2010 թվականի ստորագրված երկու երկրների համաձայնագիր Թուրքիայի եւ Ադրբեջանի մեջ, որը ուղղված է Հայաստանին։ Եւ վերջին հաշվով դուք հիշում եք 93 թվականին, երբ որ զորքերը թուրքական կառավարությունը քաշեց դեպի սահման, հա, միայն Ռուսաստանի կտրուկ դիրքորոշումը կանգնեցրեց նրան, երբ որ Շապշնիկովը հայտարարեց, հետո նրան հաջորդեց Գրաչովը, որ եթե ուզում եք երրորդ համաշխարհային պատերազմ, մենք կունենանք դա։
Այսպիսի վիճակ է, մենք տուրբուլենտային շրջանում ենք ապրում, իսկ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները համար մեկ խնդիրն է, որ մենք պետք է կարողանանք աչքի լույսի պես պահել եւ զարգացնել, ես նկատի ունեմ այդ թվում նաեւ ինտեգրացիոն այդ կառույցներում։ Այո, եւ իհարկե Միացյալ Նահանգների հետ, եթե մենք կարողանանք ճիշտ կողմնորոշվել եւ Ռուսաստանին կարողանանք հասկացնել, որ այդ նախադասությունը իսկ հայերը ուր կգնան, куда они денутся, այդ լոզունգը պետք է հնարավորինս դուք խոսեցիք սկզբից մեր հարաբերությունների որակի եւ ընթացքի մասին, պետք է աշխատել այս վասալի եւ սյուզերենի վիճակը փոխել եւ կարծես թե փորձեր են արում փոխվելու եւ այս այցելությունը Լավրովի դրա հերթական ապացուցներից մեկը պետք է լինի։ Իսկ վերջնաշուն ներողություն, կարծեմ դեկտեմբերին կարծեմ վարչապետը գնալու է նորից Ռուսաստան։ Այո, պաշտոնական այցելություն։ Չէ, պաշտոնականը կարծեմ համար, եթե չեմ սխալվում, հետո Պուտինի այցելությունը պետք է։ Իսկ այդ կառույցներում ԵԱՏՄ ՀԱՊԿ ինչ է փոխվել Հայաստանի դիրքավորման, դիրքորոշման։ Գիտեք, շատ բարդ հարց է։ Նո, ԵԱՏՄ-ն ես չեմ ասում, որովհետև դա ավելի տնտեսական, իսկ ՀԱՊԿ-ը, որը շատ կարևոր է ռազմական անվտանգության տեսակետից, ես չէի կիսի այն երբեմն արվող գնահատականները, որ սա հանդիսանում է գարանտ, հանդիսանում է երաշխիք Հայաստանի անվտանգության համար։ Ես երաշխիք այստեղ տեսնում եմ հայ-ռուսական համագործակցությունը հենց նույն կազմակերպության ներսում։ Տեսեք, պարոն Գերագոսյան, եթե սրանից մի ամիս առաջ, դեռ ավելի քիչ, եթե Նազարբայևը մասնակցում է թուրքալեզու այդ պետությունների համաժողովին, որտեղ ընդունվում է հակահայկական, հակարցախյան, սա ամենավերջի դեպքն եմ ես ասում, հա, արդյոք նա նույն այդ Նազարբայևը ղազախական զինված ուժերը կարաքի Հայաստան մեր սահմանները պահելու համար, կամ Բելարուսը, կամ այնտեղ Ղրղստանը, ես կասկածում եմ այդ բանը, այստեղ Ռուսաստանը եւ Հայաստանը կան, եւ կարծես թե մեր շահերը այստեղ համընկնում են, եւ Ռուսաստանը եւ Հայաստանը շահագրգռված չեն այդ կազմակերպության մուսուլմանացման ճանապարհով գնալուն, որովհետեւ գիտեք, այստեղ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, նրա հետ նաեւ Ադրբեջանը շատ ակտիվորեն զարգացնում են պանթյուրքիստական քաղաքականությունը դեպի արևելք։ Հիմա կարծես թե պանիսլամիզմից, նյուոսլամիզմից մի կողմ են քաշվել եւ այս ուղղությամբ զարգացնում են իրենց քաղաքականությունը, որը, գիտեք, հասնում է մինչեւ Չինաստան Ուղղուրիա, որից վախենում են նաեւ չինացիները, զգուշանում են։ Ես շատ եմ խոսել իրենց հետ այդ հարցերի կապակցությամբ եւ վերջինաշվով ինչ որ կատարվում է այսօր Սիրիայում, դուք հարցրեցիք ռուս-թուրքական հարաբերությունների մասին։ Ես չգիտեմ, թե ինչպես կզարգանան այդ հարաբերությունները եւ ոչ ոք չի կարող ասել։ Սրանից 2 օր առաջ նույն Էրդողանը, չնայած գոյություն ունեցող հռչակագրին Սոչիում ստորագրված, որի 3 կետերից հիմնականը, հիմնական 3 կետերից մեկը նաեր, որ օտար պետությունները չպետք է շարունակեն մնալ Սիրիայում անհրաժեշտությունը վերանալու դեպքում, նա հայտարարեց, որ ես այնտեղից դուրս չեմ գա, քանի դուրս չի գա այնտեղից Ռուսաստանը, Իրանը եւ նման հայտարարություններ, եւ այնտեղ ես չեմ կարծում, որ Իլիպի հարցերը լուծված է եւ խաղաղությունը կարող է մշտական լինել սիրիական հողի վրա։ Լավ, նորից վերադառնալով այցին եւ այցից առաջ Ռուսաստանի հայ գործնախարարի հարցազրույցին, նա կարծես թե ի զարմանս կամ ի հեճուկս որոշ շրջանակների անչափ դրական արտահայտվեց Հայաստանի իշխանությունների եւ նրանց վարած արտաքին քաղաքականության մասին։ Ես երկու փոքր մեջբերումներ անեմ։ Հարկ է նշել, որ Հայաստանի նոր իշխանությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ցուցաբերեցին լուրջ տրամադրվածություն համապարփակ տաշնակցային հարաբերությունների եւ համագործակցության ընդլայնման ամրապնդման ուղղությամբ Ռուսաստանի հետ, ինչպես երկկողմ, այնպես էլ ինտեգրացիոն ձևաչափերում։ Ça մեկ, եւ Երևանի վարած արտաքին քաղաքականությունը կրում է հավասարակշռված, պատասխանատու բնույթ բազմակողմանի հարաբերությունների պարագայում օբյեկտիվորեն կարող են առաջանալ որոշակի հարցեր, որոնց վերաբերյալ իհայտ են գալիս տարընթերցումներ, գլխավորը, որ մենք հայ ընկերների հետ միասնական ենք դրանք կառուցողական ճանապարհով լուծելու, փոխընդունելի լուծումների հասնելու անհրաժեշտության մեջ։
արդյոք նախարարին երբ չի դին։ Արդյոք այս ամեն ինչը նշանակում է, որ այն դատողությունները, որ Հայաստանի փոփոխությունները վնասել են Կրեմլի հետ հարաբերություններին, հակառակի մասին են խոսում, որ ճիշտ հակառակը դրանք դինամիկ զարգանում են։ Երկկողմ հարաբերությունները սերոթին դինամիկ զարգանում են եւ դա այդպես էլ կա, բայց ասել, որ հայկական արտաքին քաղաքականությունը բոլոր ուղություններով արդյունավետ է եւ այնտեղ մի նախադասություն էլ ասեցի։ Հավասարակշռված, ես ինձ թույլ կտամ, Լավրովը շատ խոշոր դիվանագետ է, թույլ կտամ չհամաձայնվելու, հենց նույն ռուսական շատ լուրջ վերլուծաբաններ ասում են այն մասին, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այսօր կաղում է մեր ցավոր արևելքում, չնայած մենք այնտեղ ուղարկել ենք մենք այդ ունենք կոնտինգենտ, խոսքը հայ-ռուսական եւ ինտեգրացիա ռուսական հարաբերությունները, գիտեք, ըստ երևույթին Ռուսաստանի հետ իրոք մենք կարողանում ենք այդ ուղղությունները, բայց Հայաստանը ինքը պետք է շատ ակտիվ լինի մեր ցավոր արևելքում, նկատի ունենալով այն խնդիրները, որ այսօր այնտեղ ծագում են, եւ մասնավորապես նկատի ունենալով, որ սա այն տարածքներն են, շրջաններն են, որտեղ Հայաստանը ունի հնարավորություններ զարգացնելու։ Տեսեք, ես ձեզ այսպեսի մի օրինակ բերեմ, սա էլ ռուսական վերլուծության հետևանքով եմ ասում ես, Հայաստանը, մեր արտաքին քաղաքականությունը չի կարողանում մեր համայնքների հետ աշխատել այն որակով եւ այն մակարդակով, որ մենք մեր ցավոր արևելքում կամ ամերիկյան ուղությամբ կարողանանք ակտիվ լինել, որ այդ համայնքները, հայկական համայնքները ուղիղ կապով աշխատում են Ամերիկայի Միացյալ Նահանգների հայկական համայնքների հետ։ Սենց մոմենտներ կա, հասկանում եք այսպես։ Իսկ հնարավոր է, որ Ռուսաստանի արտգործ նախարարի այս խիստ դրական դատողությունները Հայաստանի վարած արտաքին քաղաքականության մասին ինչ որտեղ դիվանագիտական էթիկայի դրսևորումներ են այցից առաջ եւ բլիթներ են, իսկ մտակները դեռ պահվում են, չեն երևում, բայց Երևան, ինչի՞ եմ ասում, որովհետեւ բորձագիտական շրջանակներում նաեւ այս կարգի դատողություններ եւ մտնավորություններ, որոշ բանի իհարկե կա, որոշ տուրք ստերեոտիպ մատուցվում է էթիկային եւ դիվանագիտական ցերեմոնիալին, բայց բոլոր դեպքերում Լավրովը այն կալիբրի, այն դրամաչափի նախարար է, դիվանագետ է, որ նրա ամեն մի ասած խոսքը պետք է 10 անգամ մտածել, չափել, ձևել, բայց նա շատ մեծ ազդեցություն ունի եւ ոչ միայն, ասենք, Ռուսաստանի արտաքին քաղաքականության ձևավորման եւ զարգացման վրա, այլև համաշխարհային մասշտաբով խոշոր դիվանագետ է համարվում, հա։ Միավորված ազգերի կազմակերպությունում նրա ելույթից հետո հերթ էին կանգնել, որպեսզի ձեռքը սխմեն։ Այսպիսի բաներ կա։ Բայց իհարկե, եթե հյուր են գնում, որոշակի չափ կա այդտեղ, որոշակի դոզա կա ըստ երևույթին բանելու, բայց դե բոլոր դեպքերում ես կրկնում եմ, այն հիմա ինչ որ կատարվում է հայ-ռուսական հարաբերությունների շրջանակներում, միայն եւ միայն դրական եմ ես ողջունում։ Շնորհակալ եմ։ Սա ADTV-ի հարցազրույցն էր, ես զրուցում էի արտակարգ և լիազոր դեսպան, հայ-ռուսական համալսարանի համաշխարհային քաղաքականության և միջազգային հարաբերությունների ամբյոնի վարիչ Արման Նավասարդյանի հետ։ Հետևեք մեզ անդելի ընկայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, հանդիպենք։Ուղիղ միացումներ, անաչառ տեղեկատվություն, հետաքրքիր հարցազրույցներ, խնդիրներ և պարզաբանումներ, բացառիկ շարքեր, armdaily.am, մեզ հետ մեկ քայլ առաջ։